Գյուղում շատ խնդիրներ կա։ Մեկը որ գործատեղեր չկա, երիտասարդությունը աշխատանք չունի, մեծ մասը արտերկիր է գնում աշխատելու համար։ Իսկ եթե աշխատատեղ էլի, գյուղը այսքան չի դատարկվի։ Սահմանամերձ գոտի ենք, կուզենք, որ բոլոր տների լույսերն էլ վառվի, երիտասարդությունն էլ առաջվա նման քրան, կան, աշխուժությունը փողոցներում էլի տանջում ենք, ուզում ենք, երիտասարդների համար ենք մտածում, որպեսզի մնան գյուղում, շենանեն, ապրեն երջանիկ, իրանց ընտանիք էլ կարողանան իրանց ուժերով պահեն։ Փոփոխություն եղել է գյուղումը, կա, ճանապարհներ են սարքել, լույսերն են վառվել, դրանից հետո բնակարաններ են սարքել։ Մեր գյուղը տարեստարի փոխվում եւ զարգանում է, զարգանում է համայնքային կյանքը, բարեկարգվում է համայնքը, գյուղը։ Որպես մանկապարտեզի տնօրեն կարող եմ նշել, որ գյուղում գործում է 5 խումբ, բոլոր նախադպրոցական տարիքի երեխաները հաճախում են մանկապարտեզ, չկա այնպիսի երեխա գյուղում, որ դուրս մնա նախադպրոցական կրթությունը ստանալու հնարավորությունից։ Ճանապարհներն ասֆալտապատված են, գյուղում նոր տներ են կառուցվում։ Այդ ամենի հետ մեկտեղ լավ կլիներ, որ գյուղում ավելի շատ աշխատատեղեր լինեն, մեր երիտասարդները որպեսզի չհեռանային գյուղից, մնային գյուղում եւ էլ ավելի շենացնեին մեր գյուղը։ Արծվաբերդ գյուղում մշակութային կյանքը ակտիվ է ու շարունակաբար զարգանում է, սակայն ավելի ակտիվ ու բազմաբովանդակ դարձնելու համար պետք է երիտասարդների ու բնակչության ներգրավվածությունը մշակութային միջոցառումներին։ Մշակույթի տանը ունեն գործող խմբակներ, պարի և ձեռագործության խմբակներ, ներգրավված են 6-ից 15 տարեկան երեխաները, ունենք նաև կամավորական խումբ, կազմակերպում ենք միջոցառումներ, փորձելով ներգրավել երիտասարդությանը։ Մշակութային կյանքն ավելի ակտիվ դարձնելու համար կարելի է ընդլայնել խմբակների գործունեությունը, ավելացվեն ևս մի քանի խմբակներ, օրինակ նկարչական խմբակներ, թատերական խմբակներ։ Քանի որ Արծվաբերդ գյուղը հանդիսանում է Բերդ համայնքի ամենախոշոր գյուղը, կուզենայի այստեղ ավելի շատ կազմակերպվեին փառատոններ, համերգային ծրագրեր, հաճախակի լինեին կինոդիտումներ, թատերական ներկայացումներ։ Կցանկանայի, որ Արծվաբերդ գյուղում ձևավորվի ավելի սերտ և ամուր համագործակցություն մշակույթի տան, դպրոցի և մանկապարտեզի միջև, քանի որ մենք բոլորս աշխատում ենք մի գաղափարի շուրջ։ Զարգացնել մեր գյուղը, ակտիվացնել մշակութային կյանքը, ոգեշնչել երիտասարդներին և ստեղծել կենսունակ և նախաձեռնող համայնք։